Բարի լույս, սիրելի երևանցիներ, թուրք զավթիչները Երևանի սրտում, Արաբկիր համայնքում ես ձեզ ցույց եմ տվել այս տեսարանները։ Հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես են այս ժայռերը հեռացրել, գրեթե մոտենում են ավարտին, այսինքն ավարտին է մոտենում այս կապլավանի փորվածքը, բայց այս ագահ զավթիչները թուրքերը չեն իմանում, որ սա այս ամենը իրենց համար ժամանակավոր է լինելու եւ այս ժամանակավորությունը պայմանավորված է նաեւ նրանով, որ ապօրինի է այս գործունեությունը եւ ապօրինությունը վերջո դադարելու է։ Ինչու է դադարելու, որովհետեւ Երևան քաղաքում նման ապօրինի շինարարությունների հետևանքով արդեն իսկ պատրաստի շենքերը այս պայմանությամբ չեն կարողանում ունենալ ավարտական ակտեր, որովհետև չեն պահպանվել շինարարական նորմերը, այդ ավարտական ակտերը իրենց չեն տրամադրում եւ բոլոր այն քաղաքացիները, ովքեր մտել են վարկային պարտավորությունների տակ եւ առողջարքի պայմանագիր են ձևակերպել այսպիսի ապօրինի շինարարության հետևանքով բնակարան ակնկալիք ունենալու նպատակով, դրանք բոլորը տուժելու են, արդեն իսկ շուկան սկսել է տրաքել, անշարժ գույքի շուկան, սա այս նյութը վերաբերում է հատկապես բոլոր նրանց, ովքեր որ դեռ կառուցապատման փուլում պայմանագրեր են կնքել կառուցապատողի հետ, որովհետև ոչ բոլոր շինքրուստություններն են տրամադրվել օրենքի կանոններին համապատասխան, այսինքն նորմատիվ իրավական ակտերը շինարարության իրականացման վերաբերյալ չեն պահպանվել, նույնն էլ այստեղ է, տեսեք, այս նայեք այս հատվածը եւ արդեն նաեւ երեխաների խաղադաշտը, այստեղ նույն այդ պահպանման չափերը տարածքի գոյություն չունեն, որը օրենքով է սահմանված, այսինքն Ավինյան Տիգրանը առնվազն այս գործով նենց է դատվելու, բանտախոսում այնքան է մնալու, մինչև իր մարկանացում կնքել է եւ նաեւ այս շինարարություն իրականացնող այդ տերերը, որոնք այսօր արդեն դատարանում պատասխանող կողմում ներգրաված երրորդ անձինք են, այսինքն այս շենքի վերաբերյալ, եթե որևիցե մեկը ձեզ առաջարկի ինչ-որ պայմանագիր, ապա խուսափեք այդ պայմանագիր կնքելուց, որովհետև այս պայմանությամբ գոյություն ունի 3 հայտ վարչական դատարանում, այսինքն գործը վիճարկման դատարանում է, հետևաբար այն ակնկալիքը, որ դուք ունենաք այստեղից ինչ-որ ձեռքբերումներ, դա չի հաջողվելու, հետևաբար սկզբանե դուք պետք է ձեզ ապահովագրեք ապօրինությունների հետևանքով ձեզ պատճառած վնասներից։ Հիմա տեսեք, սրանք դե փորեցին այս կապլավանը, տեսեք միատ լավ ցույց տամ եւ այս նյութը ես նաեւ տրամադրելու եմ դատարանին, այդ 3 հայտնի շրջանակում։ Տեսեք, որ դուք պատկերացնեք, այս տարածքը շուրջ 2500 քառակուսի մետր է, ըստ փաստաթղթերի կադաստրային, բայց տարածքը 100% փորել է, այսինքն այս 100% փորած տարածքում արդեն իսկ խախտված է շինարարության այն կանոնը, որ ցանկացած տարածքի միայն 60%-ը կարելի է կառուցապատել, 40-ը պետք է մնա կանաչ տարածք, տեսնում եք ոնց են ամբողջը փորել այս խազանները, նայեք, ցանկապատից գրեթե կես մետր կամ չգիտեմ ինչքան է, եւ այս շենքից մինչեւ այս կապլավանը ընդամենը 3-4 մետր տարածություն է։ Այս պատից է տեսեք պատին այդ միսարն են թողել, պոպոկի ծառն է մնացել եւ մի քանի այլ սիրելի թթեր են մնացել։ Մնացած ամբողջը մորթել են այս գազանները, թուրք զավթիչներ, բայց ես մեծ հույսով եմ եւ իմ հույսերս միշտ իրականություն են դառնում, որովհետեւ ես ունեմ անսահման համբերություն, ինչպես մեր Արարատի այդ չքնաղ գագաթն է, որը անհաս է, այդ անհաս սահմանություն, անհաս համբերության սահմանը ես նույնպես ունեմ, հետևաբար ես հասնելու եմ իմ նպատակին, այս շինարարության հետևանքով այստեղ շենք չպետք է կառուցվի,
դեռ ավելին պետք է վերականգնվի նախկին վիճակը եւ այն երկու հին տները արաբցիների նույնպես պետք է վերականգնվեն։ Իսկ Ավինյան Տիգրանին եւ այս շինարարությունը իրականացնող այս Ադամին Սպայի ես մաղթում եմ համբերություն, որ պետք է երկար տարիներ անցկացնեն բանտախցում։ Զառամյալ ծերունիներին իհարկե բանտախուցը չի սազում, բայց այն Աթաբեկ Ադամյանը շատ լավ սազում է բանտախուցը։ Ավինյան Տիգրանի հետ նույն խփում կարող են անցկացնել։